Մեքենայի յուղ մանկետ Long Life, մեզ մոտ շարժիչի յուղը փոխելու դեպքում յուղի ֆիլտրը դու կստանաս անվճար, ինչպես նաև անվճար հատուկ ծխի միջոցով կվերացվի մեքենայի սրահից անցանկալի հոտերը. Long Life, մեզ մոտ կատարվում է նաև փոխանցման տուփի յուղի փոխարինում օդորակչի լիցքավորում. Long Life, յուղերի և ֆիլտրերի լայն տեսականի, երկար կյանք տվեք ձեր մեքենային։ Սպասում ենք ձեզ Չարենցի 135 հասցեում, տեղեկատու հեռախոս 043 232 232.